Երևանին արված նվիրատվությունների ու քաղաքապետարանի տված շինթույլտվությունների միջև պատճառը հետևանքային կապը հերքում է Հայկ Մարությանը։ Սոցիալական ցանցերում բարձրացրած աղմուկն ապատեղեկատվություն որակում։ Սամվել Ալեքսանյանը քաղաքապետարանին մեքենաներ չի նվիրել, Facebook-ի ուղիղ եթերում հայտարարեց քաղաքապետը։ Ալեքս Հոլդինգը նվիրատուների ցանկում էր, բայց Alex and Holding SP-ն, որի հիմնադիրը Հրաչյա Շարոյանն է, իսկ տնօրենը Հայկ Իսրայելյանը։ Ես պաշտոնատար անձ եմ եւ քաղաքապետը չի կարող ինչ որ ասեկոսների կամ այլ խոսակցությունների, հա, հիման վրա ինչ որ հայտարարություններ անել։ Եվ ես չեմ կարող Alex and Holding SP-ն նույնականացնել Սամվել Ալեքսանյանի հետ։ Ինչ վերաբերում է Դավթաշենում կառուցվելիք շենքերին, մամուլը գրեց, որ քաղաքապետարանը 14 հարկի փոխարեն 18 հարկանի շենք կառուցելու թույլտվություն է տվել N և S Construction ընկերությանը։ Նվիրատվության դիմաց այս ընկերությունն ի սկզբանե դիմել է 18 հարկի համար, տեղեկացնում է քաղաքապետը։ Ինձ մոտ է այն փաստաթուղթը այդ ընկերության դիմումի, որտեղ ընկերությունը մտադրված է կառուցել բնակելի թաղամաս, 6 բնակելի բազմաֆունկցիոնալ շենքեր, 18 վերգետնյա և 3 ստորգետնյա հարկերով։ Շինթույլտվությունների ոչ հստակ լինելու մասին մասնավորապես N և S Construction ընկերության ավական ու բարգավաճ Հայաստան խմբակցությունում դեռ ամիսներ առաջ տեղեկություններ ունեին։ Հնարավոր կոռուպցիոն զարգացումների մասին կասկածները չեն փարատվել, քաղաքապետի փաստարկները կրկին մտածելու տեղիք են տալիս, ասում է խմբակցության քարտուղար Հրիփսիմե Արաքելյանը։ Ես ինքս անձամբ Դավիթ Հաշենում տեղի ունեցող շինարարության մասով արդյոք կա այդտեղ շինթույլտվություն թե ոչ հարցում էի ուղարկել քաղաքային գործադիր իշխանությանը եւ պատասխաներ եկել, որ այդ տարածքում շինթույլտվություն տրված չէ։ Անկեղծ ասած, այստեղ մենք գործընթացը շատ շուտ ավելի սկսել էինք, բայց հստակություն անընդհատ չէր մտնում թեմայի մեջ, որովհետև բոլորը անընդհատ հերքում էին, որ այնտեղ կա այդպիսի իրողություն եւ փաստաթղթավորված տարբերակով էլ շինթույլտվության թույլտվություն չի եղել այնտեղ։ Թե երբ է տրվել այդ շինթույլտվությունը, ինչ կարգով է արվել, դա արդեն հավանականը մեր գրություններից հետո է արվել։ Քաղաքապետարանին վերագրվող մյուս գործարքն առնչվում է ՊԵԿ նախկին նախագահ Գագիկ Խաչատրյանի հետ։ Նրա ընտանիքին պատկանող Galaxy ընկերությունների խումբը 11 հարկի փոխարեն ստացել է շինթույլտվություն ավելի բարձրահարկ շենք կառուցելու համար։ Որոշակի ծառայության դիմաց։ Այս փաստաթուղթը ստորագրված է նոյեմբերի 24-ին 2017 թվականին Տարոն Մարկարյանի կողմից։ Եվ այստեղ տրված է ԱՊԶ թույլտվություն այդ հարցիում շենք կառուցելու 22 հարկով 22 հարկանի շենք կառուցելու համար։ Քաղաքապետի լայվից հետո համացանցում սկսվեց հակընդդեմ փաստաթղթաշրջանառություն։ Հայկ Մարությանի լայվը փաստաթղթերով ջրեմ, գրեց խորհրդարանի լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանը։ Հրապարակեց փաստաթղթեր, որ Տարոն Մարկարյանի թույլտվությունը մինչև 11 հարկանի շենք կառուցելու համար էր, իսկ Հայկ Մարությանը Խաչատրյանների ընտանիքին տվել է թույլտվություն 5 հարկ ավել կառուցելու համար։ Երեկվա Հայկ Մարությանի ուղիղ եթերը կեղծիքից հայտուն դրսևորումներ, քանի որ իր կոռուպցիոն գործարքը քողարկելու համար նա հղում էր տալիս 2017 թվականի նախագծման թույլտվությանը, մոռանալով ասել, որ ըստ այդ թույլտվության 11-րդ հարկի կառուցումից հետո եւ շենքի փաստացի ընկալման արդյունքից կախված հնարավոր է փոփոխել հարկայնությունը։ Կոռուպցիոն գործարքներ, որով պետք է զբաղվեն իրավապահները, այս որակումն էլ Երևանի ավականո լույս խմբակցության ղեկավար Դավիթ Խաժակյանինն է։ Հրապարակված տեղեկությունն է հիշեցնում, թե Խաչատրյանին պատկանող ընկերությունը Շիրակի փողոցում որպես նվեր քաղաքապետարանի աղբատար մեքենաների կայանատեղի է կառուցում։ Սրա դիմաց նրան թույլ է տրվել Տերյան փողոցի վրայի շինարարությունը։ Ըստ էության քաղաքապետը փորձեց դա բարդել նախագծման թույլտվության վրա, որը տրվել էր 17 թվականին, բայց նախագծման թույլտվության մեջ նշված էր, որ կկառուցվի 11 հարկը եւ միայն տեղում գնահատելուց հետո ընդհանուր պատկերը հնարավոր կլինի որոշել հետագա հարկայնությունը եւ նոյեմբերի 22-ին այս տարվա 10 օր առաջ քաղաքապետը տալիս է շինթույլտվություն ավելացնելով շենքի հարկայնությունը 5 հարկով եւ դա ըստ հրապարակված տեղեկությունների իրականացվել է այսպես ասած նվիրաբերված 1.5 միլիոն դոլար արժողության գույքի դիմաց։ Համացանցային մարտեր նորվա ընթացքում թեժացան։ Փաստաթղթերը նայել են, բայց դրանց էությունը այնուամենայնիվ ճիշտ չեն ընկալել։ Արձագանքեց Երևանի ավականու Իմ քայլը խմբակցությունից Գայանե Մելքոմ Մելքոմյանը։ Տերյան 5 շենքի նախագծման թույլտվություն տրվել է Պուշկինի 25 շենքի բարձրությանը հավասար բարձրության համար, որը 75.4 մետր նիշ է, համարժեք 22-ից 23 հարկին։
Այո, նախագծում թույլատվության մեջ նշված է, որ 11-րդ հարկից հետո կախված շենքի փաստացի ընկալման արդյունքից հնարավոր են փոփոխություններ նախագծում, եւ թույլատվության մեջ դրա համար էլ շինթույլտվությունը մաս-մաս է տրվել, բայց դա ամենևին էլ չի նշանակում, որ 11-րդ հարկից հետո նոր շինթույլտվություն կարելի է պարզապես չտալ, դրանցում որևէ փոփոխություն պետք է հիմնավորված լինի օրենքով, նորմատիվներով եւ այլն, այնպես որ կառուցապատողը մինչեւ 16-րդ հարկի թույլտվությունը ստացել է, ինչպես որ պետք է ստանար օրենքի և նախագծման թույլտվության համաձայն։ Երևան քաղաքի նարված նվիրատվությունների թեման շարունակում է օրակարգային մնալ։ Մի շարք դիտարկումների համաձայն սրանով պետք է զբաղվեն իրավապահ մարմինները։ Հասմիկ Օհանյան, Կարեն Սարգսյան, Էպիկենտրոն,